Կարծում եմ, որ այն գործողությունները, որ իրականացրել է Նիկոլ Փաշինյան Հայաստանի քաղաքական դաշտի հանդեպ, ինքն էլ պետք է սկսի այդ փլատակները մաքրել, ելնելով այն հանգամանքից, որ թիվ 1 քաղաքական պատասխանատուն այնուհանդերձ վարչապետն է։ Հետևաբար, քանդելով երկրի ներսում ցանկացած բարձր ընդդիմադիր ձայն, լրացնելով այդ ձայնը, վաղը մյուս օրը մեր իշխանությունները եւ արդեն պարզ էր, չունեն հնարավորություն հղում անելով հասարակական քաղաքական կարծիքի վրա դիմակայել արտաքին քաղաքական ճնշումներին։ Այն, որ Հայաստանի շուրջ աշխարհաքաղաքական օղակը պարբերաբար սեղմվում է, իսկ Ղարաբաղյան հարցը ընդամենը հատված է տարածաշրջանային խոշոր վերադասավորումների համատեքստում, Ղարաբաղյան հարցը գերտերությունների համար իր հավելյալ քաղաքական արժեքով բացառապես ածանցյալ հարց է գլոբալ տարածաշրջանային զարգացումներից, Սիրիա, Իրան, Թուրքիա, Չինաստանի աջող դեր, միջազգային քաղաքական համակարգի գործող ինստիտուտների էրոզիա եւ նորի ստեղծում, ակնհայտ է, որ Արցախի հարցը այս պայի դերությամբ ածանցվող հարց է մեծ աշխարհաքաղաքական խաղատախտակի վրա եւ նրան դիմակայելու համար մեր իշխանությունների հարկավոր են ոչ թե սեփական պատկերով գուլպաներ կամ մոմեր, այլ կոնսոլիդացված քաղաքական միտք, առնվազն միտք։ Ուզում եմ նաև մեկնաբանել այսօր մամուլում տեղ գտած մի տեղեկություն, առայն որ Սերժ Սարգսյանի նկատմամբ հարուցված գործը եւ առաջադրված մեղադրանքը նպատակ ուներ նաեւ կանխելու իր արտաքին քաղաքական գործունեությունը, ես դա հաստատում եմ։ Այո, մենք պլանավորում էինք Սերժ Սարգսյանի արտասահմանյան այցեր մի շարք մայրաքաղաքներ հստակ ազգային պետական քաղաքական օրակարգով։ Կարծում եմ, իշխանությունները դրանից լավ տեղյակ էին եւ հաշվի առնելով, թե ինչպիսի ջղակցումների մեջ ընկավ իշխանական քաղաքական ու քարոշչական համակարգը մեր Զագրեբյան այցից եւ նախագահի Զագրեբյան ելույթից հետո, հարուցված քրեական գործի համատեքստում մենք եւ առաջադրված քաղաքական մեղադրանքների համատեքստում մենք տեսնում ենք նաեւ փորձ կանխելու նախագահի արտաքին քաղաքական գործունեությունը նույնպես։ Իհարկե, սա էլ պետք է ասեմ, իմ ունեցած տեղեկություններով անձնագիրը մնացել է Սերժ Սարգսյանի մոտ, բայց դա տեխնիկական հարց է, որովհետև համակարգը այնպիսին է, որ եթե մեղադրանքն առաջադրված է եւ կա չբացակայելու մասին ստորագրություն, ապա որևէ սահման հատելու հնարավորություն նախագահը չի ունենալու այս պահին։ Բայց սա վատ լուրն է, լավ լուրը նա է, որ դա բացարձակապես չի ազդելու մեր քաղաքական գործունեության եւ պլանների վրա։ Մենք շարունակելու ենք նախապատրաստել նախագահի այցեր հաջորդ տարի տարբեր մայրաքաղաքներ։ Օրակարգը այս պահին ավելի մանրամասնել չեմ կարող, բայց ասեմ, որ օրակարգը բացառապես ազգային ու պետական շահերի վրա է հիմնված, եւ տեսնեմ, քանի գլխանի է ՀԿՑ-ն, եթե թույլ չտա Սերժ Սարգսյանին նշված ժամանակահատվածով բացակայել երկրից եւ վերադառնալ երկիր։ Այդ քանի գլխանի է այս իշխանությունը, դա եմ ուզում տեսնել հաջորդ տարի, եթե փորձի թույլ չտալ Սերժ Սարգսյանին եւ հանրապետականի պատվիրակությանը ժամանակավոր բացակայել երկրից քաղաքական օրակարգով եւ վերադառնալ Հայաստան նշված ժամկետներում։ Հարցը վերաբերում է իդեպ նաեւ Արցախ այցելություններին։ Ես չեմ բացառում, որ Արցախում նախագահական ընտրություններին խառնվելու մոլուցքը օֆիցիալ Երևանի այնքան մեծ է, որ նա մշտապես պաշտոնական Երևան այսօրվա իշխանությունները ծանր են տարել Սերժ Սարգսյանի այցերը Արցախ, անգամ եթե նա իր հայրական օջախում է եղել բացառապես կամ զբաղվել է անձնական հարցերով, եւ այստեղ նույնպես մեծ հարց է ծագում, արդյոք այս քայլով նաև կախվածության մեջ չեմ փորձում դնել մեզ, նախագահին Սերժ Սարգսյանին, նաև Արցախի Արցախ այցելելու հնարավորության հետ կապված։ Բայց նորից կրկնեմ, ուզում եմ տեսնել, քանի գլխանի է այս իշխանությունը, եթե հանկարծ փորձի խոչընդոտել Սերժ Սարգսյանի քաղաքական եւ անձնական օրակարգերը, լինի դա Արցախում, թե միացյալ միասնական ռազմաքաղաքական տարածք ներկայացնող մեծ Հայաստանից դուրս։
Սա երևի որպես ներածություն ընդունեք, խնդրեմ, և սիրով կպատասխանեմ հարցերին, շնորհակալ եմ։